Nici n-a cu aceară, vorrei spisi gorțoguțiune n-am. N-a cu remasem, ca la capete, gorțoguțiunele, stora greluța raci, e să aftă că n-a chipiriu ce, pentru că mi-a dignat irgănesc. Ce gănesc? Mi par spaciarul, n-a zis. Anțumă, amboșuțeam tăvela. Caruța patman ta. Ce hasca nu-mi ci tăvel? Te ce gider tăgă? Tăgă ce gider tăgăl harsune, ca să-i gândi. Ca să-i gândi ce-l patai. Շատ բաների հետևից պետք չի գնել, էլի, բացատրել, որ այս մեկը կարելի է, մեկը չէ կարելի։ Դա ընդամենը մասնագիտական քննարկում պետք է տեղ ունենալ, այդ մասնագիտական քննարկմանը մենք պատրաստ ենք, ցանկացած պահի կարող ենք ներկայացնել, ցույց տալ, որի շնորհիվ եք դուք կարողացել այս գործողություններ անել, այսինքն ինչ ասել այդ որի շնորհիվ, հստակ ուզում եմ բացել այդ ճակերտները։ 1 մետր 20 սանտիմետր լայնքով մի ամբողջ ուրվագից երկարացումը 18 մետր տալիս է հեռանկարում ունենալով։ 1 մետր 20 սանտիմետրի վրա շենք չի կառուցվում։ Նման բան չկա տրված։ Նման բան չի տրվել երբևէ։ Սա մի հատ բացառիկ հայտարարություն է։ Այս անամոթ գործողությանը վերջապես պետք է պատասխան տան իշխանությունները։ Իսկ ինչ վերաբերում է Լարկո գրուպին, Լարկո գրուպը որպես կառուցապատող դիմելա, տվողը չպետք է տա։ Նրանց հետ որպես այդպեսին մենք ասենք առանձնակի որևէ բան պետք չի նրանց հետ շատ երկար փորձել նրանց մասին խոսել։ Յուրաքանչյուրը ցանկանում է երկրից ինչ որ բան վերցնել, նրանք էլ փորձել են ճանապարհով վերցնել։ Տվող մարդը չէ՞ որ մենք ոչ թե Լարկո գրուպի ղեկավարությանն ենք վճարում, մենք վճարում ենք քաղաքապետին։ Չէ՞ որ այդ քաղաքապետը պետք է ծառայի իմ շահերին։ Չէ՞ որ այդ քաղաքապետը աշխատավարձ է ստանում իմ գերպանից։ Ինչքան կարելի է այսը հանդուրժել։ Քիչ է։ Էդ իրան քիչա։ Քիչա, ուրեմն եթե ինքը պաշտոնապես կհայտարարի, որ ինքը կաշառակեր է եւ կաշառքա վերցրել, հարկ ու պատիվ իրեն։ Եթե կհայտարարի։ Եթե չի հայտարարի այդ բանը, ներողություն։ Եթե ինքը կամ պետք է հայտարարի, որ ինքը հստակ այս տարածքի համար վերցրել է խոշոր կաշառք, ուստի եւ չի կարող հրաժարվել այդ գաղափարից, կամ պետք է հայտարարի, որ ինքը չի տիրապետում իր աշխատանքին, կամ այդ մարդը պետք է պաշտոնապես հայտարարի, որ ես ձեր շահերին հասարակություն չեմ ծառայելու, դուք ինձ ընտրել եք, ես պետք է ծառայեմ իմ շահերին եւ անհատների շահերին, ոչ թե մի ամբողջ հասարակության։ Ուրեմն շատ երկար չեմ ուզում խոսելը, թե ինչպեսի ռազմավարություն կմշակենք, եթե մենք մի փոքրիկ նեղ շրջանակով կաշխատենք, այնուհետև մի ժողովի տեսքով պաշտոնապես կհայտարարենք ինչ ենք անում, բայց ի սկզբանե հայտարարում եմ, որևէ գործողությունների այլևս գնալ պետք չի։ Մենք մեր հայտարարությունը պետք է անենք, որի մեջ որևէ ես տեսնում եմ, կոնկրետ տեսնում եմ տվյալ պարագայում։ Քաղաքացիական անհնազանդություն հայտարարել եւ ասել՝ «Պարոն քաղաքապետ, մենք չենք ենթարկում ձեր որոշմանը»։ Դուք կայացնում եք ապօրինի որոշում, մենք էլ ձեր ապօրինի որոշմանը չենք ենթարկում։ Հիմա եթե իրենք փորձեն անում, ուրեմն օգտվել են իրավիճակից, որ ասեն քաղաքավարի ձևերով բան փորձեցինք հասկացնել, որ սխալ բան է կարել, ուղում մրցրեք, չենք ուզում անուններ տալ, չենք ուզում փախարակել ձեր, չենք ուզում վատ բան խոսել ձեր հասցեին։ Տգիտությունն այնքան մեծ է, որ իրաց թվում է, թե մենք չենք հասկանում կամ չենք կարողանել։ Կարող ենք անել ամեն ինչ։ Եվ մեզ համար այդ գործողությունները անելը բարդ չի։ Այնպես որ որևէ բանը երկար չեմ բան անի, եկեք պայմանավորվենք այս ձևով։ Ես առաջարկում եմ հստակ հայտարարությամբ հանդես գան, հայտարարության հիմքում դնելով, որ չի կառուցապատվելու որևէ բան ստեղ։ Երկրորդն էլ հարցադրումներ ուղարկեն քաղաքապետին, կպատասխանի, կպատասխանի, չի պատասխանի, չափսոսի դեպ, մեկ անգամ եւս ինքը կապացուցի, որ ինքը իսկապես իր պոստում չի։ Բազմաթիվ գործողություններ գործող քաղաքապետի բազմաթիվ գործողություններ հստակ ապացուցեց, որ այդ մարդ իր պոստում չի։ Ան ուղղակի հայտնվել է ինչ որ մի տեղում, ինչ ասես ստորագրում է։ Այսպիսի հասկացողություններ չեն եղել։ Մինչ այս Երևան քաղաքում այսպիսի անառակ քուլատրություններ չեն եղել։ Սա նույնն է, ընդգած ուրեմն մի ամբողջ Հայաստանի Հանրապետությունով Երևան քաղաքում եք, այսպես ասեմ, մեր քաղաքապետը փորձում են Զոլուշկայի կոշիկն է։ Տեսնի ու ոդկը կմտնի որտեղ։ Չի կարելի այդպեսի բան անել։ Իսկ տվյալ կոշիկը, որը որ ուզում է տեղավորել ստեղ, տվյալ ոդկը ուզում է տեղավորել այս կոշիկի մեջ, չի տեղավորվում։
զորով բերել են մի բակում, որտեղ որ անհնարին է։ Հասկանում եք, 10-10 քառակուսի սանտիմետրի վրա հնարավոր չի 20-ը տեղավորել։ Հնարավոր չի։ Իսկ այդ մարդը փորձում է տեղավորել։ Եվ տեղավորել ինչի հաշվի։ Հստակ ունեն պայմանավորվածություն ձեռբերված այդ մարդիկ նախ այս ավտոտնակի հետ, որ եթե այս բոլորը մենք տալիս ենք, քեզանով ալինում կգնաս այդ ավտոտնակը կառնես։ Այն 1 մետր 20 սանտիմետր երկարության, որ երկարաձգել են մյուս ստորգետնյա ավտոտնակների ետնամասով ուրեմն, նրա հատվածն արդեն մտել մյուս շենքի բակը։ Սա երտովա 10 քառակուսի։ 10-ի բակը։ Ուրեմն նաև ենթադրում է, որ այդ մարդում հազարարված է, տվյալ ուրեմն կառուցապատողին հազարարված է, որեն 2 ավտոտնակը հետ է կգնես։ Եվ կստացվի բավականին տարած, որտեղ որ դու կարողանաս կառուցել այն նախագիծը, որը որ մենք քեզ տալիս ենք այսօր, որովհետև այն 207 քառակուսի մետրը, որը որ կտրել են բակից, ստացվում է, որ փողոցը կտրում են տալիս են ինչ-որ մի մարդու։ Չխոսեմ ուրեմն այդ մանրուկների մասին, դա այլ բան է։ Երբ որ կլինեին պաշտաժ մարդիկ, ովքեր կգային կնստեին մեր առաջ, փորձեին քննարկել խնդիրը, մենք իրենց կապացուցեինք, բայց հիմա իրենց ապացուցելու բան չունենք։ Իրենց ասելու ընդամենը 1 բան կա։ Տղա եմ ասել, տղա եք, եկեք սարքեք, տեսնեմ ոնց եք սարքելու։ Սա ես պաշտոնապես հայտարարում եմ, բոլորդել կարող եք հանգիստ գնալ ձեր տները։ Մի պարզ բան եմ ասում, ոչ մի մարդել կարա այս շենքից չիջնի, ես չեմ թողելու սա սարքել։ Տեսնեմ ոնց ես սարքելու։ Այդ որովհետև ինքը համարձակ մյուս-մյուս, սակայն իմ կոճը շատ ավելի ոչ թե նրանն է, որ ձեզ տուն եմ ուղարկում, մենակ ուզում եմ պայքարել այդ ամեն ինչի դեմ։ Միասնական պայքարելու ենք այս ամեն ինչի դեմ, ժողովուրդ։ Միասնական պայքարելու ենք հանգարց ու իշխանությունները չփորձեն սա դարձնել մի մեծ պատմություն։ Ես պատրաստ եմ, ձեռնոցը նետված, ես այդ ձեռնոցը այդ հրավերքը ընդունել եմ։ Պատրաստ եմ գնալու մինչև վերջ։ Պայմանավորվում ենք հստակ, երկար պատմությունների մեջ չենք ընկնում, չենք թողում եւ վերջ, մեր ոճը շատ ավելի կարևոր ու արժեքավոր են գնահատում, քանի իրենց վերած հազարավոր բացատրությունները։ Իսկ ինչ վերաբերում է այդ գրություններին, թքած ունենք այդ գրությունների վրա։ Իսկ կներեք, իմ տեսակետն եմ ես սա բարձրաձայնում, անձամբ ես թքած ունեմ քաղաքապետի կայացրած այս որոշման վրա։ Ու չեն ենթարկում։ Սա պաշտոնապես հայտարարում եմ։ Ես կընտրում եմ ձեր կարծածը։ Ես ասեմ ինչի համար, քանի հոգի է ստացել։ Ուրա ասեք, ես ասեմ, հետո կբացատրեմ ինչի համար, քանի հոգի են ստացել, որ ես 3 հոգի եմ տենում, տելի են։ 5 հոգի ստացել։ Ահա մի օպե։ Ուրեմն գրեքները գրած է 26, այսինքն նույնիսկ 26 համար։ Հիմա հարց է ցակում, դուք որ ասում եք, որ քաղաքապետարանի հետ մենք պետք է քննարկենք, ամառը նրանք եկել էին, անուններ էին ուզել, Տիկին Այդայի մոտ գրված էր, քանի հոգի, որոնք որ պետքա գային 7-8 հոգի պետքա գային խոսային, փաստորեն բանակցեին քաղաքապետարանի հետ։ Քաղաքապետարան ոչ մեկ չկանչեց, արդեն 2 ամիս անց ոչ մի կանչ չի եղել բանակցության։ Հակառակ դրան մենք բոլորը ստացել ենք Լարկո գրուպի անունից, իրանց իրավաբանի անունից դրանց գրությունները ստացել։ Ըստ դրան ես մի հատ կասկած ունեմ, որ քաղաքապետարանը սերտ կապերի մեջ է Լարկո գրուպի հետ, եւ եթե մենք պայքարում ենք Լարկո գրուպի հետ եւ քաղաքապետան, դա նույն բանն է ստացել։ Չէ, նույն բանը չէ, դրանք տարբեր բաներ են։ Ես հասկանում եմ, Լարկո գրուպը գումարը տվել է քաղաքապետին, հստակ փողը տվել է, այն մարդը պայքարում է։ Դրա համար պաշտոնապես ասում եմ, պարոն քաղաքապետ, վեր կացեք, տղամարդկություն ունեցեք, գոնե 1 անգամ ասեք, փող եմ առել, պետք է այս հարցը լուծվի, չեմ տիրապետում իրավիճակին կամ չեմ ծառայելու ձեր շահերին, կամ են թողացի։ Ինչ վերաբերում ասենք տվյալ պարագայում ինքը գրություններ է ուղարկում, Հայաստանի Հանրապետությունում նման օրենք չկա, դա գիտություն։ Բարձ լայն իմաստով հասարակությանը դատիտալ չեն կարող այդպես։ Տնորենը, որ հիմնակի տնորենը իրավունք ունի, իր աշխատողին կանչի եւ ասի ստորագրի, եթե չէ ես քեզ աշխատանքից կհանեմ։ Այս շենքից մարդիկ են ապրում, որոնք չեմ ասում, որ դպրոցում են աշխատում, իրանց կանչել են եւ ստորագրեր են տարի։ Հիմա այդ ուսմասվարը եկավ, այստեղ կռվեց ու գնաց։ Եթե ինքը իր շենքը ամբողջ շենքի համար մենակ կարող ասել քաղաքապետարանը, դուիս այն ընդդրությունները, որ քաղաքապետը հստակ շահագրգիռ անձ այստեղ հանդես գալիս, պարզից պարզ երևում է։ Ուղղակի այս շինությունը ինչ որ նախատեսել են, անհամատեղելի է մեր բակի համար։ Էս մեկ
անհամատեղելի է մեր բնակիչների համար։ Եվ պետք չի մեզ վիրավորեն, ամբողջ համար է, ինչ որ չգիտես վախեցնել, սպառնալիքներ, չգիտես ինչ, մենք չենք վախենում, պարզապես մենք պահանջում ենք օրինականությունը և ճշտությունը, և միջև վերջը գնարվենք, այստեղ շինարարություն, քան ինչ որ նախատեսվելը չի լինելու, և որոշ հիմնարկների տնորենները ոչ մի իրավունք չունեն, կանչեն իրանց աշխատողին, ասեն գնա ստորագրի, որ դու համաձայն ես շինարարությանը, թե չէ քեզ գործից կազատեն։ Ենեն դպրոցի տնորեն, չենք ուզում ասենք հետովա, երևի այս հաղորդումը, որ լսեն, կհասկանան հետովա, իսկ այդ մարդիկ, որ աշխատում են այդ դպրոցում և վախենում են, իրանց բնակարանը, եթե ցանկանում են ինչ-որ մեկին նվիրաբերեն, այդ իրանց գործն է, մի հոգի, երկու հոգի, երեք հոգի, չեն կարող 500 հոգի պատասխանը տալ։